Գոհ եք ընտրության արդյունքներից։ Գիտեք, մի հատ հին արևելյան պատմվածք կա։ Ուրեմն անտառի թագավորը որոշում է իր համար գյուղ սարքի, հավաքում է բոլոր կենդանիներին, ամեն մեկին մի հանձնարարություն է տալիս, ասենք փղերին գերաններ բերել, խոզերին հիմքը փորել, էշին էլ ուղարկում է գետից ջուր բերելու։ Բոլորը իրանց գործը անում են, էս էշը գնում է ու կորում է։ Անցնում է մի տարի, գյուղը արդեն սարքել են, մեկ է տեսնում են էշը վերրում բերանին գալիս է։ Կանչում են արա, ասում են, էս ուր էիր, թագավորի մոտ են, առյուծի մոտ են կանչում, էշը ասում է, դե գնացի ջուր վերցնեի, մեկ է տեսա, որ գյուղի, կողքի գյուղում գյուղապետի ընտրություններ են։ Առաջարկեցի թեկնածությունս, անցա։ Ոնց ասում է, էս մի տարի ա դու գյուղապետ ես, հա, ասում է, մի տարի տևեց, հասկացան, որ ինչ էշ են ընտրել, ինձ վռնդեցին։ Եթե հիշեցի, որ ջուր եմ, ջրի հետևից էի ուղարկի, հեսա բերում եմ։ Գյուղացին մի տարի բավական եղավ, որ էշին չընտրի։ Իսկ հայ ժողովրդին 8 տարին էլ հերիք չէր, որ չհասկանար, թե ինչ էշի է ընտրել իրան։ Այնպես որ ոնց կարող է գոհ լինեմ։ Իսկ ընտրությունները արդար են անցել ձեր Ոչ մի արդարություն չկար։